Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը մայրաթոր Սուրբ Էջմիածնում ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինիին։ Նորանշանակ դեսպանն այդ պաշտոնում փոխարինում է Անլյոյին, որը Հայաստանում Ֆրանսիայի դիվանագիտական առաքելության ղեկավարն էր սկսած 2021 թվականի օգոստոսից։ Օլիվիե դե Կոտինին իր լիազորությունների կատարմանն է անցել այս տարի հուլիսի 21-ից։ Դեսպանին բարեմաղթելով արդյունավետ ծառայություն, նորին սրբությունն անդրադարձավ երկու երկրների միջև հաստատված ջերմ հարաբերություններին և գործակցությանը։ Վեհապար հայրապետը գոհունակությամբ ընդգծեց նաև Ֆրանսիայի հայկական համայնքի մեծ դերակատարությունը հայ-ֆրանսիական բարեկամական կապերի խորացման գործում։ Անդրադառնալով տարածաշրջանում ստեղծված ծանրկացությանը, վեհապար հայրապետն իր երախտագիտությունը հայտնեց Ֆրանսիայի իշխանություններին Հայաստանի և Արցախի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարման գործում ցուցաբերվող աջակցության և զորակցության համար։ Իր հերթին նորանշանակ դեսպանը հաստատեց, որ Ֆրանսիան շարունակելու է տարբեր ոլորտներում բազմակողմանի աջակցություն ցուցաբերել Հայաստանին և ջանքեր է գործադրելու Լեռնային Ղարաբաղին հումանիտար օգնություն և անվտանգային երաշխիքներ տրամադրելու ուղղությամբ։ Նորին սրբությունից օրհնություն ստանալուց հետո նորանշանակ դեսպանը հյուրընկալվեց բարձունք 5,065 հայ-ֆրանսիական բարեգործական կազմակերպության ատամնաբուժական կլինիկայում։ Ֆրանսահայ բարեգործական հասարակական կազմակերպության Ֆրանսիայի գրասենյակի ներկայացուցիչ դոկտոր Ռոբեր Ազիլազյանը և գլխավոր տնօրեն Լուսինե Մելիքյանը հյուրերին դիմավորեցին ավանդական աղուհացով։ Նրանք Օլիվիե դե Կոտինիին ներկայացրեցին 2006 թվականից ֆրանսիական Բյուժ Զյուրոմ նահանգային խորհրդի և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի համատեղ ջանքերով հիմնադրված ատամնաբուժարանի պատմությունը։ Տարբեր առիթներով բուժ հաստատություն այցելած դեսպանները և ֆրանսիացի պաշտոնյաները միշտ բարձր են գնահատել բարձունք 5,165-ի գործունեությունը և մի քանի տասնամյակ մշտապես սատարում են բարեգործական, սոցիալական և կրթական ծրագրերին։ Կազմակերպության գործունեությունը շատ լայն է, 89 թվականից մինչև այսօր, և երբևիցե դադար չենք ունեցել։ Ուզում եմ հատուկ նշել մեր հարաբերությունները Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հետ, որտեղ 2003 թվականին Վեհապար հայրապետի բարձր հովանու ներքո և Վեհապար հայրապետի անմիջական խնդրանքով բարձունք կազմակերպությունը Բուրջուրոնի նահանգային խորհրդի հետ համագործակցաբար և ֆինանսավորմամբ հիմնադրեց այս կառույցը, որը դուք տեսնում եք։ Ուրեմն շենքը պատմական շենք է և 1902 թվականին հիմնադրված Թումանյանների ընտանիքի նվիրատվությունն է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին Խրիմյան վեհապարի ժամանակ և 1915 թվականի ցեղասպանությունից հետո այս շենքում ապաստան են գտել ցեղասպանությունից մազապուրծ եղած հայորդիներ։ Եվ հետևաբար Վեհապար հայրապետի փափագն էր, որ այս շենքը ծառայի իր բուն իմաստին հենց այն գաղափարին, որի համար ստեղծվել է։ Այստեղ անվճար ատամնաբուժական ծառայություններ են մատուցվում Արմավիրի մարզի շուրջ 42 համայնքներում գրանցված արցախյան պատերազմների մասնակիցներին, զոհված կամ անհայտ կորած զինծառայողների ընտանիքների անդամներին, միակողմանի և երկկողմանի ծնողազուրկներին, առաջին, երկրորդ և երրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձանց։ Ատամնաբուժական ծառայություններից բացի, բարձունք 5,065 հայ-ֆրանսիական բարեգործական կազմակերպությունը մշտապես հումանիտար բեռներ է ստանում ֆրանսիական կառավարությունից և տարբեր բարեգործական կազմակերպություններից։ Հումանիտար բեռներ մենք միշտ ենք ունեցել այս պարագայում, գիտեք, որ մեր երկիրը դեռևս ցավոք սրտի շատ խոցելի վիճակում է գտնվում և դեռ մեր շահառուները ունեն այդ օգնության կարիքը։ Բարձունք 5,165 բարեգործական հասարակական կազմակերպությունը և ֆրանսիական ժողովրդական աջակցություն 13 ասոցիացիան նախաձեռնել և իրականացրել են «Երբ գալիս է սեպտեմբերը» բարեգործական ծրագիրը և Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի և Սահմանամերձ գյուղական համայնքների առաջին դասարանցիներին ապահովել ողջ տարվա համար անհրաժեշտ, որակյալ գրենական պիտույքներով և դպրոցական պայուսակներով։
Հյուրերը շրջեցին բարեգործական ատամնաբուժարանում, զրուցեցին այցելուների հետ, լսեցին նրանց կարծիքը կենտրոնի մասին։ Ծանոթացան Մայրաթորի Էրնեկյան հանրակրթական դպրոցի, ավագ դպրոցի սաների հետ, որոնք մասնագիտական կողմնորոշման ծրագրի շրջանակում արդեն մի քանի ամիս է հաճախում են կլինիկա և ծանոթանում ատամնաբուժի մասնագիտությանը։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։Մայրաթոր Սուրբ Էջմիածնում շուտով նոր կառույց կգործի։ Կյանքի կկոչվի թե Այժմյան Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի, թե երջանկահիշատակ Վազգեն Վեհափառի տեսիլքներից մեկը։ 1955 թվականին Մայրաթորում լույս տեսնող Էջմիածին ամսագրի համարներից մեկում նորընտիր Վազգեն կաթողիկոսը ծավալուն հոդվածով անդրադառնում է մարտաճարի աղետալի նորոգման կարոտ վիճակին և միաժամանակ բարձրացնում մեկ այլ հարց. Անհրաժեշտ է Էջմիածնում կառուցել մի գեղեցիկ և արժանավոր պանթեոն և այնտեղ տեղափոխել մեր ականավոր եկեղեցականների՝ Ներսես Աշտարակեցու, Գևորգ Մեծագործի, Խրիմյան Հայրիկի, Իզմիրլյանի, Գևորգ VI-ի և մեր մյուս արժանավոր կաթողիկոսների գերեզմանները, ասում է հայրապետը։ Մինչև 1999 թվականը, երբ վախճանվեց Գարեգին առաջին լուսահոգի հայրապետը, մոտավորապես 19-րդ դարից ամենայն հայոց հայրապետները հուղարկավորվել են Մայրտաճարի կենտրոնական մուտքի և զանգակատան շուրջ։ Մայրտաճարի մուտքի հատվածում այլևս հնարավոր չէ հուղարկավորում կատարել, բացի այդ հայրապետների տապանաքարերը ժամանակի հետ վնասվում են։ Մայրտաճարը հազարավոր այցելուներ է ունենում, կաթողիկոսական շիրմաքարերը բառացիորեն ոտքի տակ են գտնվում։ 11 տարի առաջ 2012 թվականին հանդիսապետությամբ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի կատարվեց Մոմավառության սրահի հողորնեքի արարողությունը։ Մարտաճարի ներսում մոմավառությունը դադարեցնելը և դրա համար առանցին սրահ կառուցելը նորին սրբության վաղեմի նպատակներից էր։ Տաճարի որմնանկարները վնասվում էին թե մոմերի ծխից ու մրից, թե հավելյալ ջերմությունից։ Մոմավառության համար սրահի տեղն ընտրելուց որոշվել է, որ այն կծառայի նաև որպես կաթողիկոսաց դամբարան։ Մայրտաճարից դեպի արևմուտք, տաճարի շրջափակում կառուցվող առանձին մոմավառության սրահը և կաթողիկոսաց դամբարանի շինարարությունը մոտենում է ավարտին։ Սրահը 3 մետր խորությամբ գետնափոր կառույց է, մոտ 900 քառակուսի մետր տարածքով։ Գրանիտե քարով ծածկված, որմնազարդ ու զուսպ բարձր կամարաշարով մեծ սրահը գրեթե պատրաստ է։ 17 մետր երկարությամբ կենտրոնական մուտքի երկու կողմերում խորաններ են լինելու։ Սրահը կջեռուցվի, վիդեոհեռարձակող սարքեր կտեղադրվեն, թեք տանիքը կծածկվի կանաչ գորգով։ Կամարաշար սրահում հնարավոր կլինի տեսահեռարձակմամբ հետևել տաճարում ընթացող ծեսին։ Հարևանությամբ վաղ միջնադարյան մայրտաճարն է, մյուս կողմերում դարձյալ պատմական կառույցներ են՝ Տրդատի կամարը, հին ու նոր վեհարանները, թանգարանային շենքն ու մատուռ մկրտարանը։ Ժամանակակից կառույցը, այդուհանդերձ, ներդաշնակում է միջավայրին։ Կառույցի ճարտարապետներն են Ասլան Մխիթարյանը և Հայկ Մկրտչյանը։ Բարերարները Տերևտիկին, Գառնիկ և Անի Յակուբյանները, որոնց հանձնառությամբ տարիներ առաջ կառուցվել է նաև Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցի նոր մասնաշենքը։ Նորին սրբությունը հոգալով ֆինանսավորման և բազմաթիվ այլ հարցեր փաստորեն իրագործել է նաև Վազգեն Վեհափառի ծրագրերից մեկը։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Գուգարաս թեմի առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի ձեռամբ վերաուծվեց Սյունյանց թեմի քրտիկանց 17-րդ տարի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Արարողությանը ներկա հավատացյալ ուխտավորները աղոթակից եղան սրբազան հայրերին և խնդրեցին երկնավորից, որ մշտապես օրհնի հայոց հողնու եկեղեցին և անսասան պահի մեր հայրենիքի սահմանները։ Շուրջ 2 կիլոմետր երկարությամբ քարքարոտ ճանապար է Քաջարանից տանում Սյունիքի քրտիկանց հնավայր։ Հնում ողջի գետի ձախ ափից դեպի հյուսիս բարձրացող մարգագետիններով շրջապատված լեռնոտ այս վայրերում քրտիկ կամ քուրդիկ իշխանը ամառանոցային բնակավայր է հիմնել, իսկ 1661-ին կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին դարեր ի վեր նվիրական ուխտատեղի է եղել տեղացիների համար։ Խորհրդային տարիներին եկեղեցին վերածվել է պահեստի 1958-ին, երբ գյուղը տեղափոխվել է դեպի հարավ արևելք
Սուրբ Աստվածածինը մնացել է լքված եւ անտեսված եւ գնալով ավելի ու ավելի խոնարհվել։ Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահն ասում է, որ պատճառներից մեկն էլ եկեղեցի տանող ճանապարհի անմաչելիությունն էր։ Նախ ստիպված են եղել հողային ճանապարհ կառուցել եւ նոր միայն անցնել եկեղեցու բուն վերականգնմանը։ Այս եկեղեցին իհարկե գտնվում էր արևմտյան մասը եւ հյուսիսային մասը ամբողջությամբ գտնվում էր հողի տակ, ամբողջությամբ մաքրվել է եւ աշխատանքները մենք սկսել ենք 1 տարի առաջ։ 1 տարվա ընթացքում կարողացել ենք եկեղեցին հասցնել վերահսկման եւ որևիցե խնդիր չունի, ամեն ինչ մենք 2000-ականների կեսերից սկսած համայնքի նախանձախնդիր եւ հոգատար զավակները Արձրուն Ավետիսյանի գլխավորությամբ հետամուտ են եղել եկեղեցու վերականգնման գործին։ Մարզային իշխանություններին բազմիցս դիմելուց հետո Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանին հաջողվել է ձեռք բերել քրդիկան Սուրբ Աստվածածին եկեղեցու տանիքի նորոգման թույլտվություն։ Հետագայում նախաձեռնող խումբը ստանձնել է ոչ միայն տանիքի, այլև ամբողջ եկեղեցու վերականգնման և բարենորոգության գործը։ Ճարտարապետ Ամիրան Բադիշյանի գլխավորությամբ կազմվել է եկեղեցու վերականգնման և նոր զանգակատան կառուցման նախագիծը։ Հիմնանորոգումը սկսելուց առաջ հրավիրվել են հնագետներ, որոնք պեղումներ են կատարել հնավայրի տարածքում և նոր միայն սկսվել են բուն շինարարական աշխատանքները։ Դեռևս 19 թվականին աշխատանքները նախաձեռնվել էին մեր երջանկահիշատակ ընկերների կողմից Արձրունի և մեր Ստեփան Նալբանդյանի ճարտարապետ, բայց իրանք ընդամենը հասցրին իրականացնել նախագծային առաջի փուլը, որով նախատեսվում էր միայն տանիքածածկույթ, որպեսզի փրկեն անձրևաջրերի ազդեցությունից։ Հետակայում ես հանձնարա այս աշխատանքը և աշխատանքները նախագծային կատարել եմ վերականգնող ճարտարապետ Տղայիս հետ միասին։ 1 տարվա անխոնջ աշխատանքի արդյունքում վերանորոգվել է եկեղեցու տանիքը, կառուցվել է զանգակատունը, հողից մաքրվել են եկեղեցու արևմտյան և հյուսիսային ճակատները, կանգնեցվել են պատնեշներ։ Եկեղեցու զանգերը մշտապես պետք է հնչեն և պետք է Սյունյաց աշխարհում և Հայաստան աշխարհում բոլոր խոնարհված եկեղեցիները փորձենք վերաոցենք և ժողովրդի մեջ հավատը ավելի խորացնենք, որովհետև մեր ուժը մեր հավատքի մեջ է։ Քրդիկան Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում այժմ 3 խորհրդանշական խաչքար կա կանգնեցված։ Ի հիշատակ 2020 թվականի 44-օրյա պատերազմի քաջարի հերոս Սասուն Պետրոսյանի, մեծազնիվ բարերար Արձրունի Ավետիսյանի և Թադևոսյան Գերդաստանի համար։ Լիաննա Չիչակյան, Արփինե Սիմոնյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։Սեպտեմբերի 11-ին Հոմսի ազգային Սահակյան վարժարանում բացվեց 2023-2024 ուսումնական տարեշրջանը։ Սիրիական պատերազմը աղետալի հետք է թողել Հոմս քաղաքի վրա։ Ահաբեկչական վայրագություններից չէր խուսափել նաև Սահակյան վարժարանի շենքը։ Վերջին տարիներին Դամասկոսի թեմի առաջնորդ Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանի և Դամասկոսի ազգային իշխանության ջանքերով և համագործակցությամբ Մերձավոր Արևելքի եկեղեցիների խորհրդի, հունգարական բարեսիրական և Սոս Արևելքի քրիստոնյաներին կազմակերպությունների, ինչպես նաև անհատ բարերարների շնորհիվ վերանորոգվել է թե Հոմսի Սուրբ Մեսրոպ եկեղեցին, թե ազգային վարժարանի շենքը։ Արմաշ Սրբազանը վարժարանի մուտքի մոտ դիմավորել է ուսուցիչներին և աշակերտներին։ Միասին կտրել են կարմիր ժապավենը, հայտարարելով ուսումնական տարվա վերամուտը։ Սրբազանը շրջել է դասարաններով իր օրհնությունն ու գնահատանքը բաշխել բոլորան երախտավորներին, որոնց շնորհիվ հնարավոր է եղել Սահակյան ազգային վարժարանի վերաբացումը։ Բերլինում եզրափակվել է կաթոլիկ եկեղեցու հովանավորությամբ գործող Սանտ Էգիդիո միջազգային համայնքի կողմից կազմակերպված հանուն խաղաղության, երկխոսության և աղոթքի 37-րդ միջազգային երրորդյա հավաքը, որը համախմբել էր համաշխարհային կրոնների քաղաքականության ու մշակույթի ոլորտների հարյուրավոր մասնակիցների։ Հայ առաքելական եկեղեցու կողմից ներկա է եղել Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանը։ Սրբազանը մասնակցել է խաղաղության ճիչ նահատակների վկայությունը թեմայով ֆորումին, լուսաբանել հայ եկեղեցու ավանդության մեջ նահատակության ընկալման խորհուրդը։
Որպես ցեղասպանությունը վերապրած ժողովուրդ հայերը գիտակցում են ուրիշի ցավը եւ տարապանքը եւ վշտակից են բոլոր այն մարդկանց, ովքեր առայսօր հալածվում են եւ նույնիսկ նահատակվում հանուն կրոնական եւ մարդկային իրավունքների։ Հայոց ցեղասպանությունը երբեք չի դադարել, այլ հատելով 20-րդ դարը հասել է մեր օրերը, ասել է Խաժակ Սրբազանը։ Արքեպիսկոպոսը իրազեկել է հավաքի մասնակիցներին Արցախյան պատերազմի եւ Ադրբեջանի հայատյաց քաղաքականության հետևանքով այսօր Արցախում ստեղծված վիճակին վերաբերյալ։ Սեպտեմբերի 13-ին Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանը հրավիրված էր մասնակցելու Ֆրանցիսկոս Պապի ընդհանուր ընդդրության, որը տեղի է ունենում ամեն չորեքշաբթի Սուրբ Պետրոսի հրապարակում։ Սրբազան հայրը առիթ է ունեցել մոտենալու նորին սրբությանը եւ նրան փոխանցելու Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ողջույնները։ Ֆրանցիսկոս Պապն իր հերթին խնդրել է իր ողջույնները հաղորդել վեհապարին, հետաքրքրվել է Հայաստանի ներկայացությամբ եւ ասել է, որ աղոթում է Հայաստանի համար։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Սեպտեմբերի 17-ին քրիստոնյա հայությունը կնշի այս տարվա վերջին տաղավարտոնը Խաչվերացը։ Հայ առաքելական բոլոր եկեղեցիներում կմատուցվի տոնական պատարակ։ Մեր եկեղեցին Խաչին նվիրված 4 տոն ունի։ Խաչվերացը Տիրոջ Փրկարար Խաչին նվիրված ամենակարևոր տոներից է։ Նշվում է սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածում Կիրակի օրը։ Տոնին նախորդում է շաբաթապահքը։ Խաչվերացը Խաչի բարձրացման տոնը Քրիստոսի խաչափայտը գերությունից ազատելու պատմական դեպքերի հիշատակությանն է նվիրված։ 7-րդ դարում Պարսից զորքը հասնելով Երուսաղեմ Սուրբ Հարության տաճարից գերեվարել է Աստվածընկալ Սուրբ Խաչը։ Այդ դեպքից մոտ 20 տարի անց բյուզանդական զորքը խաչափայտը ազատագրել է գերությունից եւ հանդիսավոր թափորով տեղափոխել հայոց Կարին քաղաք, Կոստանդնուպոլիս, այնուհետև Երուսաղեմ։ Քրիստոնյա ավանդական եկեղեցիներն այս դեպքերի հիշատակը հավերժացնելու համար հաստատել են Խաչվերացի տոնը։ Ասում են, որ քրիստոնյաները խաչը բաժանել են միմյանց միջև եւ խաչի մասունքները տարածվել են աշխարհով մեկ։ Մեր եկեղեցին եւս ունի խաչափայտից մասունքներ, որոնք պարբերաբար դուրս են բերվում հավատացյալներին օրհնություն բաշխելու։ Խաչվերացին Հայաստանի տարբեր բնակավայրերում կազմակերպվում են ուխտագնացություններ, ինչպես փաստում են գրավոր սկզբնախբյուրները եւ բանավոր ավանդությունը, գրեթե յուրաքանչյուր բնակավայր ունեցել է տոնի իր ուխտատեղին։ Ուխտավայրերն իհայտ են եկել դեռևս վաղ շրջանից, երբ 7-րդ դարում գերությունից ազատագրված խաչափայտն անցել է Հայաստանով եւ իր կնիքը դրել հայոց մի շարք տեղանունների վրա, դարձել նոր սրբատեղիների առաջացման առիթ։ 2010 թվականից ի վեր Խաչվերացի տոնը մեծ շուքով է նշվում Գուկարաս թեմի հաղպատավանքում։ Պատարագից առաջ Սուրբ Նշան եկեղեցու հատուկ պահոցից դուրս է բերվում Քրիստոսի խաչափայտի մասունքը։ Օրհնություն ստանալու համար այդ օրը հաղպատ են գալիս բազմաթիվ ուխտավորներ։ Խաչին նվիրված տոները յուրահատուկ են նշվում Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում։ Ըստ սրբազան ավանդության 17 տարյա պատմություն ունեցող եկեղեցին Տիրոջ խաչափայտի մասունք ունի, որը բերվել է 10-րդ դարում Մոգ Նահանգի Ապարանք գյուղի մոտ գտնվող Սուրբ Խաչ վանքից։ Այդ օրը Դիլիջանի Սուրբ Խաչ եկեղեցու ուխտի օրն է, քանի որ Խաչվերացի տոնին է օծվել եկեղեցին։ Խաչվերացը նաև Վայոց ծորում գտնվող Արկազի Սուրբ Խաչ վանքի ուխտի օրն է։ Ավանդության համաձայն այստեղ ևս պահվում է Քրիստոսի խաչափայտի մասունքը։ Խաչվերացի հաջորդ օրը մեռելոց է, եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարակ, որի ավարտին կատարվում է հոգեհանգստյան արարողություն։